Դրանից հետո տեղի ունեցավ այն ձեր քաղաքական այդ սիմբիոզի, ձեր քաղաքական այդ խաչասերման, Սերժա-Քոչարյանական խաչասերման արդյունքում քանի ամիս տևեց, չէ, քարոզարշավը տևեց 20 օր, այդ 20 օրվա այդ խաչասերման արդյունքում ծնունդ տեղի ունեցավ, ծնվեց քաղաքապետ Վարդանիկը, ու բնական է, որ ձեր խաչասերման արդյունքում ծնվածը պետք է կոռուպցիոներ լինի, ժողովուրդ ջան։ Չի կարա կոռուպցիոներ չլինի, չի կարա լափակեր չլինի, չի կարա լափից կտրված չլինի։ Դուք հասկանում եք, ախր մարդը մտել է աշխատասենյակ, ասում է, ստեղ սաղ ժուչոկներ են, զգուշ է պետք լինել, բան, պրիվետ տղերք, բան, մա, արա նույնիսկ այդ հասկանալով այդ մարդը չի կարում իրան զսպի։ Ժողովուրդ ջան, ձեր քաղաքական թիմերը կաշառակերության տեսանկյունից նարկոման են։ Կաշառքը, լափը ձեր քաղաքական թիմերի նարկոտիկն է։ Ասենք հերոինից երևի այդ նարկոմանները տենց կախվածություն չեն ունենում, ոնց որ դուք, ձեր քաղաքական թիմերն էլի նկատի ունեմ, ձեր արժեհամակարգային իմաստով ունեք այդ կաշառք կոչվածից։ Եկել են ասում, պետության կառավարումը իմպիչմենտ, պարոն Մամիջանյան։ Ձեր երկու քաղաքական թիմերին մի պստիկ իշխանություն էր տրված Գյումրիում, միանգամից վերադարձաք ձեր սիրած գործին։ Միանգամից վերադարձաք ձեր սիրած գործին։ Հիմա եկել ասում եք կներեք, հիմա եկել ասում եք մեզ պետության իշխանություն տվեք, որ գաք ինչ անեք։